Anhor Yevorto Yevorto Sırpo Amen. Na ir anzatavets Vorpezi mez makri anorenutyunits Vorpez ir sepakan jogovurtu nakhanzakhntir barik gortselu Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Այս հայտարարությունը մեզ համար կյանքի սկզբնավորության Եվ կյանքի շարունակականության մեծագույն նշանակությունը ունի։ Աստված է ծնվում եւ հայտնվում այսօր մեր ժողովրդին առանձնահատուկ կերպով։ Այդ պատճառով մենք այսօր մեր առաջնորդող պատգամը Դարձրեցինք իր զոհաբերության մասին իր ծնունդով դեպի մեզ եկող եւ իր զոհաբերությամբ մեզ դեպի իրեն տանող եւ մեզ որպես սեփական ժողովուրդ ընդունելու մեծ խորհրդով սեփական ժողովուրդ Այսպես Հիսուսի ծնունդն է եղել։ Սեփական ժողովուրդ, ոչ օտար, ոչ մեկուսի, ոչ լքված, ոչ անտեսված, ոչ արհամարված, ոչ նետված, ոչ կողոպտված եւ ոչ էլ մեկուսացած սեփական ժողովուրդ լինելու պատվի օրն է այսօր մեր ազգի մեր ժողովրդի մեր պետության մեր հիսուսացին եկեղեցու պատվի օրն է այսօր աստված մեզ առանձնահատուկ կերպով իրենը դարձնելու ցանկությամբ մեզ վեր բարձրացնելու եւ ընտրելու ամբողջ այդ ձգտումով գալիս է այսօր իր ծննդյան եւ աստված հայտնության հանդիպելու մեզ հրավիրելով իր սուրբ ծննդյան խորհրդին մենք հայտարարեցինք ինչպես երեք գիշեր այսօր եւս իր ծննդյան Եվ մկրտության, աստված հայտնության այս մեծ խորհրդի մեջ, որ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի, մեզ եւ ձեզ, մեծ ավետիս։ Սա մեզ համար այս օրերի մեջ, ինչպիսի ընթացքում իրադարձությունների մեջ է ապրում մեր երկիրը, Այս օրերի մեջ հատկապես մեզ համար հայտարարությունից ավելի հայտարարությունով շաղախված ավելի շատ մաղթանք է եւ խնդրանք որպեսզի այն հասնի բոլորի սրտերին բոլորի մտքերին փխրեցնի մեր սրտերը ծնունդ տալու համար անմեղության եւ հաղթանակի խաղաղության Եվ հաղթության եւ աշխատության իշխանին մեր Տիրոջը Հիսուսին Քրիստոսին որպեսի այս սավառնի եւ որպես մեղմ սոսապյուն
եւ հովիկ մտնի տները մեր մեր բոլոր ընտանիքների եւ հատկապես մեր նահատակությամբ եւ զոհաբերությամբ անցած մեր սիրելի եղբայրների եւ քույրերի ընտանիքները որպես անվերջանալի մխիթարություն որպես փոփանք եւ բուժիչ բալասան եւ դեղ լինի մեր սիրելի վիրավոր հոգով եւ մարմնով մեր եղբայրներին եւ քույրերին որպեսզի վերստին հաստատի եւ մի հրաշքով տուն վերադարձնի բոլոր գերեվարվածներին եւ անհայտ կորած մեր սիրելի եղբայրներին որպեսզի դադարեցնի մեր երկրի արյունակամությունը ծվեն ծվեն լինելը բոլոր առումներով թե հոգեոր եւ թե ֆիզիկական որպեսզի մենք վերարտնանանք վերաիմաստավորենք վերաճանաչենք ինքներս մեզ քավությամբ ապաշխարությամբ զղջումով ինչպես պահանջում է այսօր մեր տիրոջ ծնունդը որպեսզի մեր կյանքից վերանա անհուսությունը եւ թակավորի հույսը որպեսզի մեր տարածքներից հեռանան անսերությունը եւ լծվի այն առատապես մեծագույն սիրով որպեսզի մեր կյանքը դառնա անորոշությունից դեպի որոշակյություն որպեսզի մենք կարողանանք մեր ձեռքերով խեղդել այն ատելությունը, որ մենք մեր կյանքով ենք ծնել եւ նրա փոխարեն հաստատվի հաշտությունը մեր տիրոջ։ Որպեսզի մեր ոգքերի տակ կողքրտվի այն թշնամությունը, որ դարձյալ մենք ենք ծնել մեր հոգիներից եւ կարողանանք սիրով ու խաղաղությամբ մեր տիրոջ գրկով հաստատել ավերժական իր ներկայության ճշմարտությունը մենք այսօր դժվար ժամանակներ ենք ապրում բարդ դժվար թե հոգևոր իմաստով թե մարմնավոր իմաստով թե մեր կյանքի, պատվի եւ արժանապատվության իմաստով թե մեզ վերագտնելու, վերասրբագրելու իմաստով բոլոր առումներով բարդ ժամանակներում ենք ապրում երևի թե եթե հոգևոր քարտեզագրություն անեմ այն նույն ժամանակահատվածը երբ ծնվեց Հիսուս երբ ժողովուրդը փնտրում էր փրկչին սպասում էր փրկչին ակնդետ, ակնկալում էր փրկչի գալուստը, ազատագրողի գալուստը, եւ ապրում էր մոլորության տարբեր ճանապարներով։ Մենք այսօր եւս սպասում ենք եւ ակնկալում ենք մեր կյանքի վերականգնումին եւ վերակազմակերպումին։ Մենք ծանր հարված ենք ստացել։ Ծանր հարված ենք ստացել հայրենիքի կորստով, ծանր հարված ենք ստացել մեր եղբայրների մեկնումով, նահատակությամբ, ծանր հարված ենք ստացել մեր կյանքի ամբողջական վիրավորումով ու խոցումով, ծանր հարված ենք ստացել, երբ չգիտենք դեռ, երբ պիտի տուն վերադառնան մեր սիրելիները, եւ դեռ ապագան են չեն կարողանում որևէ կերպով ձևակերպել։ Մեր ներկայի խժդժությունները, մեր ներկայի անորոշությունները մեզ շատ հաճախ վախով են պատում։ Այնպիսի վախով, ինչպիսին Քրիստոսի ծննդյան ժամանակ էր։ Բայց այդ վախը այդ անորոշությունը, այդ անհասկացողությունը երբեք էլ
չեն կարող մեզ գերեվարել։ Երբեք էլ չեն կարող իշխող դառնալ մեր կյանքում։ Մենք այս փորձությունը անընդհատ ենք անցել մեր կյանքի մեջ։ Մեր անցյալով, մեծ անցյալով, որի անմեկնաբանելի ժառանգորդներն ենք մենք։ Մենք չենք էլ կարողացել այդ անցյալը մեկնել եւ մեկնաբանել։ Եվ այդ պատճառով շատ հաճախ գտնվում ենք կտրված այն ժառանգականությունից, այն հերոսությունից, այն ճախրանքից, այն սխրանքից, որի տերը խորքով մենք ենք։ Եվ այդ չմեկնաբանված լինելը մեզ համար այսօր Սուրբ Ծննդյան այս խորհրդով մեզ եւս մեկ անգամ թույլ չի տալիս մտածելու այս Սուրբ Ծննդյան խորհրդի մասին, Աստված հայտնության այս տոնի մասին, որպես մեզ համար Աստծո կողմից ընտրություն կատարված ժողովրդի։ Ես այս մասին անընդհատ եմ խոսելու, որպեսզի մենք պատկերացնենք, թե ինչպիսի մարդիկ ենք մենք, ովքեր ենք մենք եւ ով ենք մենք որպես հավաքականություն, եւ մեր գործերը, մեր կյանքը, մեր մտածումները, մեր ապրումները լինեն ըստ այդմ։ Եթե մեր ապրումը, մեր մտածումը այդպիսին չէ, մեր կյանքում գործադրելիքն էլ այդպիսին չի լինելու։ Ընտրված ժողովրդի տեսիլքն է այսօր մարմնանում, ծնվում։ Աստված մեզ է ընտրել որպես իր ժողովուրդ։ Եվ մեզ է հրավիրում համարժեք լինելու այդ ընտրությանը։ Ոչ թե մեր փոքր, ճղճին, անիմաստ, անհասկանալի կյանքով ու գործերով, այլ այդ ընտրությանը համարժեք խեղճությունից վեր, տկարությունից վեր, կոտրված լինելուց վեր, անհուսությունից վեր, ապրելու կամքով, արարելու եռանդով, ստեղծելու կարողությամբ, սիրելու անսահման սիրելու մեծ ձգտումով։ Որպեսզի մենք կարողանանք իսկապես գնահատել այն, ինչ մեզ Աստված տվել եւ ժառանգել է։ Մենք չենք ապրում այդպես։ Մենք չենք ապրում այդպես։ Մենք մեզ հաշիվ չենք տալիս, թե ինչպիսի տեղում ենք մենք գտնվում։ Թե անհատապես, թե հավաքական իմաստով։ Ուղիղ ճանապարհը ընտրելու փոխարեն մենք շատ հաճախ ընտրում ենք զարտուղին։ Մեր հարաբերությունները հատկապես վերջին շրջաններում, հատկապես վերջին շրջաններում գրեթե մեռած են։ Չկա այդպիսի բան։ Չարիքը, ատելությունը, թշնամությունը, ուրիշների կյանքի հաշվին ինքնակայացումը, արհամարանքը, անտեսումը, մարդկանց ոտնակող անելը, հպարտությունը, կեղտոտ հպարտությունը, այս բոլորն են այսօր մեր կյանքի արժեքները։ Հիսուսի ծնունդը, մեծ ավետիսը գալիս այս բոլորը սրբելու եւ ասելու ինձ եւ ձեզ, քեզ, յուրաքանչյուրիդ, ամեն մեկիդ, դու ընտրված ես որպես Աստծո ժողովուրդ, որպես սեփական ժողովուրդ, այդպես գործի։ Բառը ասելուց առաջ մտածի
քո ընտրված ու սեփական լինելու մասին։ Գործդ գործելուց առաջ մտածի քո ընտրված եւ սեփական լինելու մասին։ Նույնիսկ եթե միտքդ խորհուրդներդ են ծնվում, մտածի քո ընտրված եւ սեփական լինելու մասին։ Եվ նայիր քո նմանի աչքերին, դեմքին, որպես այդպիսին, որտեղ էլ որ լինեք, որտեղ էլ որ լինեք, ինչ պայմաններում ու հանգամանքում էլ որ լինեք, առևտուր անելից շուկայում, մինչև ամենաբարձր տեղերը, չի փոխվի մեր կյանքը, ժողովուրդ, սովորական չի կարող լինել մեր կյանքը, մենք այդ սովորականության մեջ ապրած ազգ չենք։ Հիսուսի ծնունդը եւ Աստծո հայտնությունը մեր կյանքում այս հավիտենական հրավերն է եղել եւ մնում է։ Եվ մենք կոչված ենք ընդունելու դա։ Ընդունելությունը կտանի դեպի կյանք, մերժումը կտանի դեպի մահ։ Եվ դարձյալ ընտրությունը մերն է։ Կյանքի եւ մահվան։ Եվ որպեսզի մեր Սուրբ Գրիգոր Նարեկացու աղոթքով ու խոսքով մեր երկրից վերանա չարիքը, մեկնի մառախուղը, փարատի խավարը, վերանա մեկը եւ մշուշը, ծրվի աղջամուղջը եւ թակավորի քո ամենակարող ձեռքը, քավիչդ ամենայնի։ Սա պիտի լինի մեր ամենօրյա խնդրանքը, մեր ամենօրյա մաղթանքը, մեր ամենօրյա ցանկությունը, որպեսզի մենք կարողանանք տեսնել, որպեսզի մենք կարողանանք լսել, որպեսզի մենք կարողանանք շոշափել ու զգալ, եւ որպեսզի մենք կարողանանք ապրել։ Այս օրերի խորհրդով մեր Տիրոջ Սուրբ Ծննդյան Ավետիսը մեզ համար նոր կյանքի սկիզբը, նոր կյանքի սկիզբ, նոր հանձնառությունների, նոր պատասխանատվության, նոր սկզբունքների, որոնք երբեք էլ նոր չեն։ Երեք գիշեր մեր մեծ բանաստեղծի Հովհաննես Թումանյանի մարգարեական տեսիլքով եմ ավարտել իմ խոսքը։ Այսօր ուզում եմ մյուս մեր մեծ բանաստեղծի, մեր Վահան Տերյանի եւս առավել 100 տարի առաջ գրված այդ նույն մարգարեական տեսիլքով, որպես այսօրվա ծննդյան պատգամ հղել մեզ բոլորիս, որպես մեր կյանքի սկզբունք, ասելով եւ հրճակելով, որ որպես փյունիկ կրակից կելնես, կելնես նոր գեղեցկությամբ ու փառքով, վառ ու լուսավոր, արիացիր սիրտին ել հավատով տոկուն, կանգնիր հպարտ, որպես լույս լեռն է մեր կանգուն։ Կարող ենք այդպես կանգնել, գործել, որպես լույս մեր կանգուն լեռը, մեր ձգտումների օջախը, մեր երազանքների իրականացման բնակավայրը։ Սա պիտի լինի մեր ուխտը, սա պիտի լինի մեր ավետիսը Սուրբ Ծննդյան, թող մեր տիրոջ անմեղության, քավության, սիրո, հաղթանակի ծննդյան այս սուրբ խորհուրդը դառնա որպես առաջնորդով մեր ամենօրյա կյանքի եւ գործի մեջ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։
Քրիստոս ծնամ եւ հայտնեցավ։ Ամեն։